մի հարց։ Հունիսի 12-ին ինչու վնասվածք ստացան 100 պաշտոնապես, 107 քաղաքացի, որից 57-ը բեկորային վնասվածքն են ստացել։ Պարզ է ոստիկանական գործողություններից հետո ինչու ստացան, ինչու հնարավոր չէր այնպես կիրառել միջոցները, որ մարդու գլուխը չջարդվեր, վնասվածքներ չստանային բեկորային։ Տեսեք, ցանկացած իրավիճակում, բնականաբար տեղում եւ թե նաեւ ընդհանուր ղեկավարման շրջանակներում ոստիկանությունը գնահատում է թե ֆիզիկական ուժի գործադրման հիմքերի առկայությունը եւ թե նաեւ հատուկ միջոցների գործադրման հիմքերի առկայությունը եւ տվյալ իրավիճակում ոչ մեկը ացոտ կիրառել հատուկ միջոցներ, իսկ թե իրավաչափության կամ համաչափության հետ կապված արդյոք ամեն ինչ եղել է իդեալական թե ոչ, քանի որ այս պահի դրությամբ կա հարուցված իրական վարույթ, կոռեկտ չեմ համարում դրա վերաբերյալ այլևս որևէ արձագանք տալ։ Դուք սարքսյան ներերեցություն ինչ միջոցներ են կիրառվել, կարող եք հստակ ասել։ Կիրառվել է, այսպես հարցնենք։ Կիրառվել են ոստիկանության բազայում, այսպես ասեմ, գտնվող հատուկ միջոցներ։ Տեսակների մասով ես գիտեմ, որ բազմաթիվ հարցումներ եւս ուղարկել եք նախարարություն եւ կրկին հաշվի առնելով վարույթի առկայությունը, որևէ մեկնաբանություն չի ցանկանում։ Բայց գիտեք հաստատ, Զարիա 3 կիրառվել է թե ոչ, ինչու ոստիկանները չեն կարողացել ճիշտ կիրառել, որ մարդիկ չվնասեն։ Այդ դեպքում ի՞նչ կապ ունի քրեական գործը։ Տեսեք, հիմա դուք գնահատականներ եք տալիս, որոնց որ պետք է պատասխանի կոնկրետ քնչական մարմինը, որովհետև նախարարությունն այլևս այդ գնահատականները տալ չի կարող, հաշվի առնելով վարույթի շրջանակներում նշված հանգամանքների քննարկման հանգամանքը, եւ առաջարկում եմ հետևել քնչական կոմիտեի համապատասխան արձանագրումներին, որոնք արդեն թույլ կտան պատշաճ իրավական ընթացակարգի շրջանակներում կատարել համապատասխան արձանագրումներ։ Այս հարցի մասով այսքանը ցույց թույլ տվեք լրագրողները էլի որոշեն, ի վերջո ժողովրդավարության բաստիոնը, եթե չեմ սխալվում, անկախ նրանից որ կա քրեական գործ, ներքին գործերի նախարարությունը ունի տեղեկություն, թե հունիսի 12-ին ինչ միջոցներ են կիրառվել եւ ում ասացով է դա կիրառվել, եղել է ինչ որ, չգիտեմ, մասնագիտական քննարկում շատ արագ ոտքի վրա, թե ինչ որ մասնագիտական այսպես խումբա ձևավորվել, արագ որոշել են, որ դա միակ երկն է, սա քրեական գործի հետ կապ չունի, ինչ տեսակ է կիրառվել եւ ով է տվել վերջնական որոշումը, այլ հարց թե դա օրինական է եւ անօրինական, դա արդեն քրեական գործը թող բարձի, բայց դուք հիմա խնդրում եմ հանրությանը տեղեկացրեք, ինչ տեսակ է կիրառվել եւ ում որոշումը։ Ցանկացած միջոցառման շրջանակներում բնականաբար կա հրամանատարական կոնկրետ շղթա ոստիկանությունում եւ առավել ինտենսիվ իրավիճակների դեպքում բնականաբար կա օպերատիվ խմբի ձևավորման տրամաբանությունը եւ տարբեր քննարկումների արդյունքներով արդեն թե տեղի ոստիկանական ուժերը եւ թե ընդհանուր առմամբ ոստիկանությունը ինքը որոշում է թե ինչպիսի միջոցներ է որ պետք է տվյալ իրավիճակում կիրառվի, տարբեր լրատվականներով տարածվել են նաև տեսակների հետ կապված անուններ։ Ես նորից եմ ուզում շեշտել, որ իմ մեկնաբանությունը կհամանափակեմ այսքանով, քանի որ մնացյալ բոլոր հարցերը կգտնվեն քրեական վարույթի շուրջ։ Ներողություն, տպավորությունը, որ ՆԳՆ-ում չգիտեն ինչ են կիրառել եւ հիմա պետք է Արգիշտի Քյարամյանի հիմնարկը ուսումնասիրի, պարզի եւ ասի, բայց դա այդպես չէ, չէ՞, կարծում եմ ՆԳՆ-ում գիտեն ինչ են անում իրենք։ ՆԳՆ-ում բնականաբար գիտեն ինչ է արվում, կան համապատասխան ընթացակարգեր, որի շրջանակներում բնականաբար տեղեկացում է նաև գլխավոր դատախազությունը կիրառված միջոցների մասին եւ նորից եմ շեշտում, քանի որ կա վարույթ եւ դատախազությունը այս դեպքում նաեւ սկողությունը իրականացնում ընդհանուր պրոցեսի նկատմամբ, արդեն գործընկերները կներկայացնեն թարմացված տեղեկատվություն։ Եթե Կինսարքսյան ներեցուն մեկ շեշտում էլ, արդյոք ՆԳՆ-ի այսպես գործիկակազմում կա ինչ որ նում Զարիա 3 տեսակ կիրառելու, այդ նռնակները կիրառելու, այդ թույլտվությունը թե ոչ, այսինքն դուք ունեք ձեր բազայում դրան կիրառելու համար ցույցերի ժամանակ թե ոչ։ Դե թույլտվություն ասվածը հարաբերական է, որովհետև կան այո, կա նմանատիպ հնարավորություն եւ ինչ միջոց որ ձեռք է բերում արդեն ոստիկանությունը, դրանք բնականաբար թույլատրելի են կիրառման համար։ Հունիսի 12-ի մասով այսքանը հարգելի գործընկերներ, հունիսի 26-ին առողջապահության նախարարը հրամանը փոխել է եւ Զարիա 3-ը համարել է թույլատրելի։ Ըստ էության այդ հրամանը ուժի մեջ է մտել հունիսի 28-ին, այսինքն այդ դեպքերից 2 շաբաթ հետո։ Հասկանալի է, որ հիմա Զարիա 3-ը կարելի է կիրառել։ Եթե կարող եք ասել, ինչու ոստիկանություն, ես կարծում եմ, որ ոստիկանությունը եւս տեղի
հրապարակեն նախարարի հրամանից եւ փոխհամագործակցության արդյունքում է որոշվել, որ դարձնել թույլատրելի, եթե մինչեւ հիմա եղել է արգելված։ Ինչու նման որոշում կայացվեց, ինչու որոշվեց մի բան, որը բեկորային վնասվածք է պատճառում, կիրառել մարդու նկատմամբ։ Գործընկերներ տարբեր վնասվածության աստիճաններ ունեցող, այսինքն վնասվածության աստիճաններ հանգեցնող հատուկ միջոցներ ոստիկանության սպառազինության մեջ կարող է լինել, եւ դա ամբողջ աշխարհին է հայտնի։ Այլ է հարցը, թե կոնկրետ պետությունը որ տեսակներն է համարում ընդունելի եւ որոնք է որ հնարավորություն ունի նաեւ ձեռք բերելու։ Իսկ առողջապահության նախարարի հրամանի մասով պարբերաբար փոփոխություններ տեղի ունենում են հրամանում։ Զարա 3-ից բացի այլ փոփոխություններ եւս եղել են առողջապահության նախարարի համապատասխան հրամանի շրջանակներում, եւ թերեւս այսքան ահ հարցի մասին։ Ես մի բան եմ ուզում հասկանալ, եթե ըստ էության կարող եք պատասխանել, ինչու կարիք եղավ Զարա 3-ը դարձնել թույլատրելի։ Քանի որ հրամանի շրջանակներում պարբերաբար ներկայացված են եղել այնպիսի միջոցներ, որոնք որ կան ոստիկանության սպառազինության մեջ, հետևապես այն ինչ որ կա, բնականաբար դրանք թույլատրելության սահման։ Զարա 3-ը մինչև օրինակ հունիսի 12-ը եղել է ձեր սպառազինության մեջ, պարզապես այդ պահին արգելված է եղել կիրառել։ Այս հարցի մասով գործընկերներ, այսքանը ես նորից եմ ասում, ցանկացած նրբերանգով հարցադրումը չի ստիպի ինձ մտնել քրեական վարույթի բովանդակության մեջ։ Այսքանը, եթե այլ հարցեր կան, հունիսի 12-ին որոշում նկատի ունեմ կառույցը, ոչ անձամբ։ Հունիսի 12-ին որոշում եք կայացրել միջոցներ եք կիրառել, բայց չեք ուզում այդ մասին խոսել, հիմա անից հետո քեր գործին եք անդադարում անում, բայց դուք այդ որոշումը որ կայացրել եք այդ միջոցները կիրառելու համար, այդ ժամանակ քեր գործ չէ եղել, եւ մենք ձեզ միջև քեր գործը կայացրած որոշման մասին ենք հարցնում։ Անմիջապես դեպքին հաջորդել է քրեական վարույթի նախաձեռնումը, եւ ոչ միայն այս դրվագը հասկանում շատ ավելի զգայուն դրվագ է, եւ դրա համար ենք առավելապես ինչ որ տարբեր ենթատեքստեր ցանկանում փնտրել մեր հղմանը դեպի քրեական վարույթը, բայց ցանկացած իրավիճակում, եթե կա հաջորդող քրեական վարույթ, բնականաբար եթե հարցադրումները քրեական վարույթի շրջանակներում են պատասխան գտնելու, ապա այստեղ բացառապես քնչական մարմինն է, որ իրավասու է արդեն գնահատականներ տալ, որտեղ շատ ու շատ դրվագներին գուցե արդեն մենք չտիրապետենք հաշվի առնելով վարույթի ընդհանուր քնչական գործողությունների կատարման տրամաբանություն։ Եվս մի հարց, ոստիկանությունը տարբեր տարիների ընթացքում կիրառել է հատուկ միջոցներ, եւ հիմնականում մարդիկ վնասվածք են ստացել, այնինչ չպետք է ստանային։ Այս բարեփոխումների շրջանակում չեք սովորեցնում իրենց ինչպես կրակել, ինչպես վարվել, որ մարդու դաստակը չգիտեմ ինչ չլինի, կամ 18 թվականին էլի եղան վնասվածքներ ստացածներ, որն է խնդիրը այս դեպքում, որ ճիշտ չեն կարողանում կիրառել։ Տեսեք, չանդրադառնալով կոնկրետ դրվագին, ավելի ընդհանուր ձեր նաև միտքը անցնելով, ասեմ, որ այո, կրթական բլոկի մասով մենք խնդիրներ ունենք, ինչը տարիներ շարունակ իրականացված, կարելի է ասել, չեմ վախենա նշելու, ձևական վերապատրաստումների արդյունք է եղել, որովհետև 3 տարին մեկ անգամ ունենալ վերապատրաստում այսչափ կարևոր ծառայության դեպքում, որն ամենօրյա ռեժիմով առնչվում է հարության հետ եւ դինամիկ հասարակական հարաբերությունների հետ, կարծում կհամաձայնեք, որ դա որևէ մեծ օգտակար գործողության գործակից չի կարողանա ապահովել պրակտիկայում։ Դա է պատճառը, որ այսօր քննարկմանը ներկայացված 2024-26 թվականների ռազմավարության մեջ դուք կտեսնեք, որ մենք առավելապես կենտրոնանում ենք ստանդարտ բերելու վրա, ոստիկանական համակարգ եւ նաեւ այդ ստանդարտին համահունչ ճիշտ եւ գրագետ կրթություն ապահովելու վրա, հատկապես ուժային միջոցների գործադրման մասով ենք մենք վերլուծել պրակտիկան եւ գտել, որ կան բազմաթիվ խնդիրներ, ընդ որում խնդիրները ես ուզում եմ նշել, որ թե մնացյալ, այսպես ասեմ, գործընկերների սուբյեկտիվ գնահատումներն են, որովհետև օրենքում դուք չեք գտնի հստակ այնպիսի ստանդարտ, որը թույլ կտա իրապես ասելու, որ այո, սխալ է եղել կամ այո, ճիշտ է եղել։ Սա է դա քրեական վարույթը կրկին, ես հղում կանեմ քրեական վարույթին, բայց շատ կարևոր է, որ հստակ օրենքի մակարդակում լինի, թե որն է ստանդարտը ուժային միջոցի գործադրման միանշանակ, որովհետև այս պահին օրենքը շատ կծկտուր նշում է, թե ուժային միջոցները որոնք են եւ ինչպես կարելի է դա գործադրել։ Մեր խնդիրն է առավելապես օրենքում հստակ տալ ընթացակարգերը եւ նաեւ ներքին գործերի նախարարի հրամանով սահմանել ստանդարտ օպերացիոն պրոտոկոլներ մեր անձնակազմի համար, որը որ հստակ ցույց կտա, թե յուրաքանչյուր ուժային միջոցի գործադրման դեպքում, օրինակ, մարմնի որ հատվածի ենթադրենք նկատմամբ կիրառելու դեպքում ինչպիսի վնասվածության աստիճան դա կարող է բերել, դա թույլատրելի է, թե թույլատրելության կոնկրետ
աստիճան կա։ Սրանք մեր ուշադրության կներեք, սրանք մեր ուշադրության կենտրոնում գտնվող չափազանց կարևոր հարցերն են, եւ ռազմավարության շրջանակներում կարմիր թելի պես այս հանգամանքներն անցնում են։ Մենք շատ կարևորում ենք ունենալ հստակ ստանդարտ եւ հետեւապես ապահովել, որ ցանկացած դեպքում, եթե օրինակ քաղաքացին կշահարկի այս ստանդարտի խախտումը, հստակ պատասխանը կունենանք։ Եթե ոստիկանը կցանկանա իր գործողության հետ կապված այս կամ այն կերպ մեկնաբանություններ անել, կրկին ստանդարտը կունենանք եւ քաղաքացին կկարողանա այդ ստանդարտով պաշտպանվել։ Իսկ հարցը ներողություն, հարց չի առաջանում ձեզ մոտ, ինչու մեղադրյալների թվում չկան ոստիկաններ։ Դաշնակցական պատգամավոր Աշոտ Սիմոնյանի ծեծի կադրերը ինձ թվում է տեսել եք, նաեւ այդ դեպքում էլ չկա մեղադրյալ։ Գործընկերներ, ես գրեթե բոլոր կադրերը տեսել եմ, այդ կադրերը բնականաբար գտնվում են նաև քնչական կոմիտեյում, եւ քնչական կոմիտեն է վարույթի շրջանակներում ձեռքբերված ապացույցները որոշում, թե ինչպիսի process պետք է լինի, եւ նաեւ դատախազությունն է, որ կորոշի արդյոք մեղադրանք առաջադրելու եւ այդ մեղադրանքը հաստատելու մասով կան բավարար հիմքեր, թե չկան։ Կարող է լինել տարբեր իրավիճակներ, որ օրինակ լինեն, բայց ապացույցների բավարարշեմ չլինի եւ դեռեւս անձը մեղադրյալ ներգրաված չլինի։ Սրանք հարցեր են, որոնք որ նախարարության տիրույթում չեն գտնվում։ Դուք որ բարեփոխումների, ճիշտ եմ հասկանում, բարեփոխումների այս մարտավարության մեջ կարևոր անձ եք։ Կոնկրետ Աշոտ Սիմոնյանի այդ կադրերի ժամանակ դուք համարում եք, որ այդ ոստիկանները, կարմիր բերետավորները բարեփոխված են, որոնք հայհոյում ծեծում են մարդուն։ Ես չէի ցանկանա կոնկրետ ստորաբաժանման առադառնալ, բայց եթե ստորաբաժանման հետ ակապված, Նարեկ, թույլ տվեք շարունակել ու կհասկանաք միտքը։ Եվ եթե նայենք, թե որ ուղղություններով է, որ մենք, այսպես ասեմ, առաջին ինստիտուցիոնալ փուլը ավարտել ենք, կնկատենք, որ երկու հիմնական բլոկ է, որոնց մասով որ մեր աշխատանքները առաջին փուլի ավարտվել են, դա Պարեկային ծառայությունն է եւ օպերատիվ կառավարման կենտրոնն է։ Քրեական ոստիկանության դեպքում արդեն իսկ Պարեկային ծառայության ձևաչափով մենք ընդունելություն են կազմակերպել, այժմ գտնվում կրթության փուլում, այսինքն սրա արդյունքում է, որ մենք կարողանանք ասել, որ առաջնային փուլը քրեական ոստիկանության ավարտել ենք, նույնը համայնքային ոստիկանության դեպքում, իսկ ոստիկանության գվարդիայի դեպքում, որի հենքում ընկած կլինի նաև ոստիկանության զորքերը, այս պայդրությամբ մենք առաջին, կարելի ասել, բաղադրիչում են գտնվում նոր օրենքի մշակում, որն արդեն իսկ առաջին ընթերցման պանցել է ազգային ժողովում, դրանից հետո հոկտեմբերին կհաջորդեն, կսկսեն խորքային վերապատրաստումները, թե զորքերի, թե պետական պահպանության գլխավոր վարչության, թե մնացած ստորաբաժանների, որոնք մասը կկազմեն գվարդիայի, եւ բացառապես այդ վերապատրաստումը ստման արդյունքներով է, որ որևէ մեկը կհավակնի նշանակվելու ոստիկանության գվարդիայի։ Տիկին Սարգսյան, մեղադրանքներ կան իրավապաշտպանների կողմից, որ հունիսի 12-ին իրազեկումը հատուկ միջոցների կիրառման պատշաճ չի եղել, բոլորի լսելի չեն եղել, հա, բայց այնուհանդերձ իրազեկման հետ կապված դուք այս մեղադրանքներին ինչ պատասխան ունեք։ Տեսեք, բնականաբար ազատ են գործընկերները կարծիքներ հնչեցնելու, բայց նախարարությունը առիթ ունեցել է մի քանի անգամ նշելու, որ իրազեկումը եղել է, կան ընդվորում նաև մեզ մոտ արձանագրումներ իրազեկման մասով, մի քանի անգամ է ընդվորում իրազեկումը եղել, եւ հետեւապես այս բաղադրիչի մասով կարծում եմ, որ մտահոգությունները գործընկերների պետք է առնվազն այս փուլում հարատված լինեն, այսքանը։ Նիկոլ Փաշինյանի ելույթը կանաչ լույս էր ոստիկանության համար բիրտ մեթոդներ կիրառելու, որտեվ Նիկոլ Փաշինյանի ելույթը եղավ, որ մենք սիրելի ոստիկաններին չենք պատժելու, եւ դրանից հետո տեսանք, թե ինչ եղավ։ Վարչապետը այդպիսի պնդում չի արել, որ որևէ ոստիկան չի պատժվելու, ես առնվազն նմանատիպ ինֆորմացիայի չեմ տիրապետում, բայց ասեմ, որ ոստիկանությունը շարժվում է բացառապես օրենքով իր վրա դրված գործառույթների իրականացմամբ, կոնկրետ իրավիճակում բավական ինտենսիվ են եղել, այսպես ասեմ, հավաքները եւ նաեւ տարբեր շահարկումները նաեւ դրանց շրջանակներում, ընդհանուր մինչեւ ոստիկանական գույքի, այսպես ասեմ, գողություն է տեղի ունեցել նաեւ, սա իհարկե կրկին հանգամանք է, որը որ կգնահատվի վարույթի շրջանակներում, տարբեր սաղավարտներ, այլ միջոցներ եւս այս ընթացքում վերցվել են հավաքի մասնակիցների կողմից, բայց ասեմ, որ նորից շեշտադրեմ այն հանգամանքը, որ կա օրենք, օրենքով հստակ ոստիկանության վրա դրված են գործառույթներ, ոստիկանությունը ունի հնարավորություն գնահատելու տվյալ իրավիճակը եւ հասկանալու, թե իր, այսպես ասեմ, արսենալում գտնվող ինչ-որ միջոցներն է, որ տվյալ դեպքում անհրաժեշտ եւ բավարար կլինեն հասարակական
քաղաքական կարգն ու անվտանգությունը պահպանելու։ Գներեք, եթե այդ նռնակները չկիրարվեն, վերջին հարցն եմ տալիս այս թեմայով, եթե այս միջոցները չկիրարվեն, ոստիկանությունը, ուժային կառույցները ինչ տեղեկություններ ունեն, ինչ էր լինելու, որ դա կիրառեցին եւ կանխվեց, կարող եք դա ասել։ Բնականաբար ես չեմ կարծում, որ դուք հավակնում եք ինձնից գաղտնի տեղեկատվություն ստանալու, ոստիկանությունը ունի նաեւ օպերատիվ հետախուզական միջոցառումներով նաեւ ստացված ինֆորմացիաներ եւ այն հատվածը, որը երևում է էկրաններից այս կողմ, բնականաբար միակ հատվածը չէ ամբողջ process-ի, ընդհանուր ոստիկանությունում գնահատվում է թե արկա ներքին տեղեկատվությունը, թե նաև ընդհանուր արտաքին ինֆորմացիան եւ ըստ այդմ վելույթությամբ ձևավորվում է համապատասխան մարտավարությունը։ Ուղղություն հարցս մասնավորեցնեմ ցուցարարների կողմից ազգային ժողովի շենքներ խուժելու վերաբերյալ տեղեկություն ունեցել է ոստիկանությունը, թե ոչ։ Այդ հարցը եւս քրեական վարորդի շրջանակներում է դիտարկվել։ Տիկին Սարգսյան, բարեփոխման շրջանակում իմ վերջին հարցը։ Ես գիտեմ, որ դուք բարբերաբար ասում եք, բարեփոխման ճանապարհին եք, բայց կան խնդիրներ։ Այդ խնդիրները, որ դուք այդ կադրերը նայում եք, ձեզ համար վերհանել եք այդ խնդիրները, որոնք ունեն ուսադիր կրող մարդիկ, որոնք մեկի ոտքն էին ջարդել, մեկի գլուխն էին ջարդել եւ էլի Աշոտ Սիմոնյանին ոտքերով, ձեռքերով հարվածում եւ հայհոյում էին։ Ինչպես եք էլի գնահատում, գոնե Աշոտ Սիմոնյանի կադրը բավարար է ասելու, որ այդտեղ բարեփոխված ոստիկան ըստ իրավապաշտպանների չկա։ Տեսեք, ես նորից ասում եմ, որ ուղղությամբ ենք ավարտել աշխատանքները, դուք կրկին հղում եք տալիս ամբողջ համակարգին, բայց հասկացա, ցան խնդիր կա, ինչու հիմա մարդիկ, որոնք ուսադիր են կրում, չեն հասրել բարեփոխվել, կամ նրանք արդյոք չգիտեն, եթե բարեփոխված չեն կներեք, եթե դասընթացների դեռևս չեն գնացել, նրանք չգիտեն, որ փողոցային ժարգոնով քաղաքացու հետ խոսել եւ քաղաքացուն հարվածել առնվազն հանցագործություն է։ Այդ մասով ես ասեմ, որ մեր ներքին անվտանգության եւ հակակոռուպցիոն վարչությունում կան բազմաթիվ ուսումնասիրություններ եւ ծառայողական քննություններ, ընդ որում 4 տասնյակը անցնում է այդ ուսումնասիրություններն ու ծառայողական քննությունները։ Մեկ հոգին ու մասին, որ դուք նշում եք, նրա ծառայողական լիազորություններն են դադարեցվել, մնացածի մասով դեռևս ընթացքում է գտնվում քննությունը եւ արդյունքները թույլ կտա հասկանալ, ինչպիսի իրավիճակ ունենք։ Իսկ ինչ վերաբերում է իմ արձանագրած եւ համակարգի արձանագրած խնդիրներին, գործընկերներ, եթե մենք խնդիրներ չտեսնեինք, այսօր բավական լայն կազմով չէինք քննարկի 24-26 թվականների ռազմավարությունը, ընդ որում եթե հասցրել եք աչքի անցկացնել, նկատած կլինեք, որ մենք բարձրացրել ենք խնդիրներ թե առհասարակ մարդկային ռեսուրսների կառավարման տեսանկյունից, թե կրթական բլոկի տեսանկյունից, թե վատ վերաբերմունքի դրսևորման արձանագրման տեսանկյունից, թե ընտանեկան բռնության դեմ պայքարի կամ անձնական տվյալների պաշտպանության տեսանկյունից, այսինքն խնդիրները բլոկային տարբեր են եւ այս փաստաթուղթը հավակնում է լինելու այն ռազմավարական կարևորագույն փաստաթուղթը, որը թույլ կտա ինստիտուցիոնալ փոփոխություններն ապահովել արդեն ամբողջ ոստիկանական համակարգի, ոչ միայն կոնկրետ ուղղությունների, եւ շատ կարեւորում եմ այն հանգամանքը, որ փաստաթուղթը մշակվել է բավական լայն կոնսենսուսի արդյունքում, որովհետեւ ի սկզբանե մեր քաղաք հասարակության գործընկերների հետ կազմել ենք ֆոկուս խմբային խմբեր, քննարկումներ, եւ սրա արդյունքում կոնկրետ բլոկներով գեներացրել ենք տարբեր առաջարկներ։ Գործընկերները բավական կարևոր նկատառումներ են ներկայացրել, որոնք այս պահին ներկայացված են նաև բոլորիս քննարկմանը, եւ կարծում եմ այս ռազմավարական փաստաթուղթը մի փոքր ավելի լավը դառնալու արդյունքում, այսինքն որոշ հղկման կետեր կան, այն կհավակնի լինելու իրապես ամբողջական, այսպես ասեմ, բարեփոխումների այն առաջնորդող փաստաթուղթը, որը որ կունենա թե կառավարությունը, թե ներքին գործերի նախարարությունը եւ թե նաեւ հանրությունը իր ձեռքին հասկանալու իրականում կա պրոգրես որևէ ուղղությամբ, թե չկա, կամ որ քայլեն են, որոնք որ որևէ ժամկետում կոնկրետ նախանշվել են ուծվել ոստիկանության գործողություններում անհամաչափ։ Սա վերջին հարցն է։ Հա, մի բա այսօր հայտարարեց Անահիտ Մանասյանը, որ ոստիկանության գործողություններում տեսնում է անհամաչափ քայլեր։ Դուք սա ինչպես եք մեկնաբանում, այսինքն միայն իրավապաշտպանները, լրագրողները չեն ահազանգում, նաև մարդու իրավունքների պաշտպանն է խնդիրներ տեսնում։ Մարդու իրավունքների պաշտպանը ունի համանդրական հստակ մանդատ, որի շրջանակներում կարող է արձանագրումներ կատարել եւ իրավասու գերատեսչությունների ուշադրությունը հրավիրել այս հանգամանքի վրա, բայց նորից եմ շեշտում, քանի որ պատշաճ իրավական ընթացակարգի շրջանակներում պետք է հաստատվի կամ հերքվի որևէ ծառայողի կատարված քայլում նրա մեղավորությունը կամ անմեղությունը, սա բնականաբար պետք է լինի բացառապես քնչական կոմիտեի տիրույթում, գոնե թե այս փուլում։